Շնորհակալություն Անուշիկին, շատ կարևոր եւ հետաքրքիր ռեպորտաժ պատրաստելու համար։ Առավոտ լուսոն շարունակում է իր աշխատանքը Հանրային հեռուստաընկերության ուղիղ եթերում եւ մեր տաղավարում է արդեն իմ հյուրը՝ երգիչ Սար Սարգսյանը։ Բարի լույս, բարի գալուս մեր տաղավար։ Բարի լույս։ Ինչպե՞ս ես։ Այդտեղից սկսենք։ Բավականին լավ։ Շնորհակալություն։ Սար Սարգսյանը եթերը շատ քիչ է սիրում, այդպես եմ նկատել, քանի որ շատ քիչ է հայտնվում եթերում եւ հարցազրույցներ չի տալիս։ Դա ինչով է պայմանավորված։ Երևի դա պայմանավորված է ոչ թե նրանով, որ չեմ սիրում եթեր, այլ արդեն ուրիշ հարցեր է, եթերից հեռստա գալիքներից հրավիրում են թե չէ։ Ահա, այսինքն հավերժ Սար Սարգսյանը ընդունել է, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Քեզ Սարգսյան, եւ առաջին իմ հարցը, այսինքն քո մասին, եթե չգիտեն մեր հեռուստադիտողները, ասենք որ Սարը շատ հիանալի երաժիշտ, երգիչ է, նրա մասին խոսում են բոլոր մասնագետները դրական ձևով, նա զանվել է Ղարաբաղում, սովորել է հենց Ղարաբաղի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցում, ավարտել է այդ դպրոցը, այո։ Այո, դա նախնական երաժշտական կրթությունս է, ավելի եթե ավելի կոնկրետանանք Արցախի Հադրութ քաղաքում իմ ծննդավայրում նախնական երաժշտական կրթությունը, իսկ այնուհետև ես ուսումը շարունակել եմ Ստեփանակերտի Սայատնովա անվան երաժշտական ուսումնարանում։ Ուսումնարանում, դա դպրոցից հետո։ Դպրոցից, այո, հետո, նու բնականաբար հանրակրթական դպրոցն ավարտելուց հետո, իսկ հետո արդեն ուսումնարանն ավարտելուց հետո եկար Երևան, ընդունվելու Երևանի պետական կոնսերվատորիան։ Այդ նախնական պատրաստությունը քեզ օգնեց կոնսերվատորիա։ Իհարկե, իհարկե, քանի որ ես ուսումնարանում ունեի բավականին լավ դասախոս, որը նույնպես կոնսերվում մոտ ես ընդունվեցի սովորելու կոնսերվատորիայում, նրա ուսանողը, ուզում եմ ասել, դա նույն դպրոցն էր, որի հիմքը դրվեց Ստեփանակերտում, Սվետլանա Աղաջանյանը, իսկ հետո արդեն կոնսերվատորիայում իմ պրոֆեսորը, որը մինչև այժմ կապը կա, որ ոնց որ ասում են իմ վարպետը, իմ միակ կարելի ասել մարդը մասնագիտական առումով, ում խորհուրդները լսում եմ ու անընդհատ ունեմ, այո, պրոֆեսոր Սվետլանա Կոլոսարյանը, ողջունեմ, շատ սիրելի, շատ լավ երգչուհի, շատ լավ դասախոս։ Եվ անցնենք առաջ, կոնսերվատորիան ավարտեցիր, իր եւ ի՞նչ գնահատականներով ավարտեցիր, շատ հետաքրքիր է։ Դիպլոմը ինչու՞ է։ Մի քիչ շատ կստացվի, բայց դե ամեն դեպքում, չգիտեմ ինչու, իմ կյանքում սենց հետաքրքիր բանա կա ուսման հետ կապված, եւ հանրակրթական, եւ բոլոր այս դպրոցը, երաժշտական ուսումնարանը եւ կոնսերվատորիան եւ հետո ասպիրանտուրան բացարձակ ընկերում ավարտել, դա գովելու խոսքեր չեն, ուղղակի։ Ինչու ես այս հարցը տվեցի Սարին, քանի որ ես տեղյակ էի, որ Սարը շատ լավ է սովորել բոլոր առարկաները եւ 5-երով միշտ տուն է վերադարձել, այսօր եթե սովորեր դպրոցում, ներողություն, պետք է 10-երով վերադառնայիր։ Հա, երևի։ Ուղղակի հետաքրքիր բան կա, ես կամ 2-ս էի ստանում, որտեղ չէի սովորում, կամ էլ 5, որտեղ ես ուրիշ գնահատական չէի պատկերացնում։ Լավ, Սար, եւ նաեւ տեղյակ եմ, որ դու մասնակցել ես բազմաթիվ մրցույթների եւ փառատոնների։ Այդ մրցույթները եւ փառատոնները ինչ են տվել քեզ, եւ ինչ խորհուրդ կտաս մեր այն երիտասարդ հեռուստադիտողներին, ովքեր ցանկանում են մասնակցել փառատոների եւ մրցույթների, կա ինչ որ բան, որ կարող ես քաղել հենց այդ փառատոներից եւ մրցույթներից։ Ուրեմն ասեմ, ես մրցույթների չեմ մասնակցում, դա ուղղակի փառատոններ են, որտեղ չկան առաջի տեղ, երկրորդ տեղ չկա, եւ ես որտեղ չեմ իրոք չեմ մրցույթներ, բացարձակ, որտեղ դա իմը չի, դա կարելի ասել միշտ էլ չեմ ուզում բարձր ինչ-որ բարեր ասել, անարդար են, դրա համար ինչ-որտեղ արվեստի մարդու համար դա կոտրվելու, այսպես ասած, դրա համար ես հիմնականում փառատոններին եմ մասնակցում, որը մեծ փորձ է տալիս տարբեր երկրների հետ փորձի փոխանակում, շփում, հետաքրքիր հանդիպումներ, հետո է համար հետաքրքիր կապեր։ Շատ լավ, շատ լավ, հիմա մեր հեռուստադիտողներից շատերը, ովքեր չեն լսել Սարի կատարումներից, ես ասեմ, որ մենք ունենք հնարավորություն դիտելու տեսահոլովակ լսելու Սարի հիասքանչի, հիանալի ձայնը, որովհետև բոլորը գովում են, ես դրա համար եմ այժմ այսպես խոսում նրա հասցեին, բոլորը գովում են, իսկ այդ գովելի ձայնը այժմ կարող եք դուք լսել, դիտեք տեսահոլովակը։ Ծովի
տեսալի ինձ մոտեցա աղծում էի զովի ապին ինչպես ալի ինձ մոտեցար իմ ծարավաց այրված սարդին ու պարվեց իր սիրով անձայր իմ ծարավաց այրված Սերվում խավար, կյանքն իմ փոխվեց թովիչ երկի, կարծես գարուն բացվեց կրկի, ոսիրով լի մայիս մի վար, լի կարոտով Դիտեցինք տեսահոլովակը, հիանալի տեսահոլովակ էր, տեսահոլովակ ռեժիսորը Արտյոմ Հակոբյանն էր, մեր ընտանիքի շատ հարազատ մարդ, ողջունում ենք Արտյոմին, և ասենք, որ այդ տեսահոլովակի երգը զետեղված է նաև Սարի ձայնասկավառակում, որը մարտի 19-ին Հայաստանում ունեցել է շնորհանդես։ Ինչ շատ հետաքրքիր է, Սարջյան, ինչ երգեր են զետեղված այստեղ և մեր ունկնդիրը ինչ լսի, որ կատարումներն են մեջը։ Ուրեմն ասեմ, որ նախ սա իմ առաջին ձայնասկավառակն է և նրա մեջ ընդգրկված են հայ կոմպոզիտորների ռոմանսներ և երգեր ու բավականին մեջ ժամանակաշրջանի ընդգրկված են այնտեղ, այսինքն սկսած Ռոմանոս Մելիքյանից, որը հանդիսանում է հայազգային ռոմանսի դասական երգի հիմնադիրը և մինչև այսօրվա ստեղծագործող մեր կոմպոզիտորներ Ռոբերտ Ամիրխանյան, Գեղունի Չչյան և Կոնստանտին Օրբելյան։ Գաղափարը CD-ի ինչում ներկայանում։ Ես ուղղակի ասեմ, որ բացի նրանից, որ համերգային գործունեությամբ եմ զբաղվում ակադեմիական ժանրում, որպես դասական երգիչ, դրանից զուգահեռ 3 տարի առաջ սկսեցի այս գործը, որ այսօր ստացեց իր մեջ ընդգրկում են այս երգերը, ձայնասկավառակը, այսինքն ինչ արեցի, դասական ռոմանսներն ու երգերը փորձեցի ներկայացնել էստրադային ժամանակակից այսօրվա ավելի մատչելի ձևով և հենց այդտեղ այս հարցը շատ կարևոր և հետաքրքիր է
էստրադային ոճով սկսեցիր երգել եւ մեր ուն կնդիրները որ ոճը ավելի հարազատ իրենց համարեցին եւ որի համար եկան քեզ լսելու իհարկե այս տարբերակով ավելի մեծ բան ունեցավ այս երգերը ամբավ ունեցան ավելի մեծ մասնակցություն ունեցան բայց մի քիչ դժվար են չէ գնում դաս ակադեմիական դահլիճերից այս տարբերակով ես փորձեցի այս երգերը ասենք որոնք դասական են հնչում հնչեցնել էստրադային երգիչների կողքին հրապարակներից համերգներից էստրադային ասենքն դրանով ես ուզում եմ այս հայ դասականների գործերը մի քիչ ավելի մեծ հասանալի շատ մարդկանց հասանալի դարձնել այսինքն բացի դրանից որ էստրադային են գործիքավորումների մեջ նաև կան ազգային էլեմենտներ կան չգիտեմ ջազ մի խոսքով ինքը միքս է բայց դրա հետ մեկտեղ ես մեղեդին պահպանել եմ դրա համար վստահորեն գրել եմ օրինակ Ռոմանոս Մելիքյան, Էդուարդ Աբրամյան, որտեղ մեղեդին բացարձակ չի խախտվել դա մայր մեղեդին է այո եւ շատ այսօրվա կոմպոզիտորներ քեզ համեմատում են հենց Ռոմանոս Մելիքյանի եւ այլն կատարողների հետ համեմատություններ կան դա քեզ ինչ ուժ է տալիս թե ավելի վախենում ես այդ առանց Չէ, դրանով պետք չի ոգևորվել կամ ես ինձ ճիշտ ոչ էլ ուզում եմ ինչ որ երկիչի կամ ինչ նմանվել, դա ուղղակի ոչ է, որ ինձ համար ընտրել եմ ու ես տեսնում եմ որ այսօր կոնկրետ մեր հայ ասպարեզում երկարվեստի ասպարեզում ինչպես ասում են շոու բիզնես աստվածի մեջ չկա այս ուղությունը կարող են կոնկրետ ինչ որ ան կոնկրետ երկեր վերցնում ու կատարում են մի անգամ ու իսա արդեն մնալուն է սկավառակը որտեղից կարող ենք ձեռք բերել կա դեռ վաճառքի չկա քանի որ դեռ շնորհանդեսների շրջանն է այսինքն շնորհանդես եղավ Երևանում հետո եղավ Արցախում եղավ Թբիլիսիում հիմա արդեն պատրաստում ենք ներկայացնել Զայնասկավառակը նաև Մոսկվայում եւ Պետերբուրգում դեռ պատշաճ ձևով ներկայացնենք ինչա իրենից ներկայացնել այնուհետև կլինի վաճառք շատ լավ շնորհակալություն իմ եկել ուզում եմ Զայնասկավառակի հետ ասեմ որ գործիքավորման երկու երկերի գործիքավորումը արել է Արմեն Սարգսյանը բրդեն իսկ մեծ մասը բոլոր մնացած երկերը արել է Ալյա Մաղաքյանը իսկ Զայնասկավառակը ձայնագրվել է մի production ընկերությունում Միքայել Մարկարյանի գլխավորությամբ ում հետ համատեղ գալիս է ստեղծել այս գաղափարը այս Զայնասկավառակը շատ շնորհակալություն Զայնասկավառակի մասին դեռ բոլոր քաղաքներում կլսեք, իսկ երբ լինի վաճառքում, ես խոստանում եմ, որ ձեզ անպայման կտեղեկացնեմ։ Սար, ես ուզում եմ խոսենք եւս մեկ թեմայից եւ եզրափակենք մեր զրույցը։ Լսել եմ, որ դու հավաքում ես երաժշտական գործիքներ եւ նվիրում ես մարզերում երաժշտական դպրոցների սաներին, երաժշտական դպրոցներին եւ այլն։ Այդ գործունեությունը իրենից ինչ է ներկայացնում, ինչու ես դա անում, ունես այդ ժամանակը եւ ինչը դրտեց քեզ այդ քայլին իսկ այդ Զայնասկավառակը ես գիտեմ որ բերել ես ինձ նվեր մի մոռացած չէ սա նվեր Զայնասկավառակը շնորհակալություն այսինքն դեռ չկա վաճառքում բայց ես արդեն ունեմ այս Զայնասկավառակը իսկ եթե ինչ որ մեկը կցանկանա ունենալ ես խոստանում եմ որ ձեզ կտամ պատճեն Ուրեմն այդ նախաձեռնության հետ կապված շնորհակալ ներերություն պիրատի գործերը ես հեսա սկսում եմ անել։ Չէ, հիմա դաշտը շատ խիստ հսկվում է։ Լավ, եկեք այս թեմայից էլ խոսենք եւ զրապարակ։ Ուրեմն ճիշտ ես այդ չեի ուզում դրա մասին դեռ բարձրաձայնել։ Ես արդեն բարձրաձայնեցի, քանի որ գիտեմ։ Դա ուղղակի կոնկրետ որպես ես ինքս արցախցի, որպես երաժիշտ, որպես այդ ամեն ճանապարհ անցած ու այսօր տեսնելով որ բավականին դպրոցներ են բացվում Արցախում մշակույթի նախարարության շնորհիվ ու այդ ումանաման դպրոցի երաժշտական գյուղերի դպրոցները չունեն երաժշտական գործիքների կարիք ունեն ու այդ ամեն ինչը բնականաբար բան չի որ ասենք հոգա պետական պարտադիր չի որ թողնենք պետությունը հոգա այդ ամեն եւ որպես երաժիշտ ես ինքս դեռ Facebook-ով ստեղծեցի միջոցառում ու մարդկանց դիմում եմ ուղակի ով ինչ ունի պահած ես դիմեմ իմ ձայնով դիմեք այն հեռուստադիտողները ովքեր ունեն այսպես կարելի է կոչել շատ հնարավոր է որ դաշնամուրը ձեզ խանգարում է չգիտեք ինչ անեք շատ հնարավոր է ունեք գիտարներ մի քանի հատ եւ չգիտեք ինչ անել այսինքն երաժշտական գործիքներ որոնք ավելորդ են ձեզ համար այսօր համարվում չեք օգտագործում խնդրում ենք նվիրեք Սարին իսկ դա չի նշանակում որ Սարը վերցնելու է եւ իր տանը դնի օգտագործի նա անում է բարեգործություն դա շատ ողջունելի քայլ է երիտասարդի համար
շնորհակալություն իմ հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Մեր աղավարում դու քեզ կա ինչպես ծեր տանը, այսպես կարելի ասել, իսկ ես մեր ծրագրի փակման արարողությունը արդեն կատարեմ, ասեմ որ 18:35 գտնված երազում Գոր Գասպարյանին հյուրընկալվել է Նարեկ Բավեյանը։ Նարեկ Բավեյանի գտնված երազը ինձ թվում է շատ երիտասարդ աղջիկներին կհետաքրքրի, այնպես որ 18:30-ին հետևում ենք գտնված երազին։ 19:10-ին ազատ գոտում այն թեման է, հագուստի դրես կոդի թեման է, դասախոսները հագնվում են բաց, ուսանողները բողոքում են դրան համար, քանի որ շեղվում են բաց համազգեստի, ուսանողի համազգեստից և կայթակղվում են, այնպես որ հարգելի դասախոսներ, երիտասարդ և գեղեցկուհի դասախոսներ, հագնվեք այնպես որ ձեր ուսանողները ուղղակի լսեն ձեր խոսքը, այ չհիանան ձեր գեղեցիկ բնության տված պարգևներով։ Անցնենք առաջ 23:40-ին հայոց հարց հաղորդաշարում այսօր Արտուր Բախտամյանը բացահայտելու է Սարդարապատի Բաշապարանի ճակատամարտի ակտիվ մասնակից ազգությամբ եզդի Ջանգիր աղայի կենսագրության անհայտ էջերը։ Անհայտ էջերի վրա շեշտ դրեք, որովհետև եթե հետաքրքրում է ձեզ այս թեման, Ջանգիր աղայի անհայտ կողմերը այսօր բացահայտելու է հենց Բախտամյանը։ Եվ կես գիշերին առաջին ալիքի եթերում Մենավոր Ընկուզենի գեղարվեստական ֆիլմն է լինելու, դիտեք և այսինքն մեծ հասակ ունեցող մարդիկ դեժավյու կապրեն, իրենց շատ լավ կզգան, իսկ երիտասարդները, ովքեր չեն տեսել, անպայման դիտեք, որովհետև սա ազգային արժեք է այս ֆիլմը։ Մեր հաղորդումները կարող եք դիտել նաև megtv.am կայքում, զետեղված են այնտեղ հաղորդումները Հանրային հեռուստաընկերության բոլոր ֆիլմերը, սերիալները, megtv.am-ը օրվա ընթացքում ամեն օր մեկ անգամ մտեք, որովհետև կան այնտեղ բաներ, որ չկան եթերում։ Ահա, այսքանն էր այսօր, ես աշխատում էի հատուկ հենց ձեզ համար, այստեղ իմ մեքենան դրված է, ես նրան կմիացնեմ և կգնամ մյուս իմ աշխատանքներին։ Շնորհակալություն մեր հյուրին, հաջողություն եմ մաղթում քո բոլոր գործերում, մեր հեռուստադիտողին ասում ենք միշտ ճպտացեք, իսկ մենք անպայման կհանդիպենք։